Im hamozume vor meng ayo khntren mer danika meng hayrus mer amastrutyune bats anbayman meng petke mez dan hamar kortsane anenegis ir chapi meng zarovay ori yevu jam dramatri meng mi jam dramatri meng shapat yevor varova dramatri anenegis ir chapi anbayman bats meng inch vor kay inch vor korzochun petke gadaren ընդանուր դունը գարուցելու համար։ Այս գիտակցությունը եթե չկերիշխեց, մենք առաջ չենք գնալու։ Մեր համախմբման կարևոր հանգամանքներից մեկը նաև այն է, որ մենք ուզում ենք գտնել մարդկանց, որոնք չեն վաճառում։ Կան այդպիսի մարդիկ մեր երկրում։ Հարց եմ տալիս ձեզ, կան։ Միլիոնների դիմաց չվաճառվող մարդ կա։ Այո, պատրաստ կան։ Եկեք գտնենք այդ մարդկանց։ Պատկերացրեք դուք քաղաքական մարդուց հզոր բան չի գայ այս աշխարհում։ Սեֆիլյանը համոզված էր, որ Հայաստանում կան գաղափարական եւ չվաճառվող մարդիկ, պարզապես նրանց պետք է գտնել եւ համախմբել։ Նա նաեւ համոզված էր, որ իշխանության դեմ ուղված կոչերով երկրում ստեղծված իրավիճակը չի փոխվելու։ Քոչարյան ծեր հերացիր գրգրելով իրենք չեն հերադարձ։ Այս մարդիկ խաղաղ ցույցերով չեն հերադարձ։ Ես ձեզ հավաստիացնում եմ, թրսի ճնշումով չեն հերադարձ։ Եթե մենք կազմակերպվեցինք և կարողացանք որակական լուրջ ուժ ստեղծել, իրենք հերադարձ են։ Արդյոք ուշ չի։ Ուշ չի երբեք։ Միջև այն ժամանակ, որ շնչում ենք, ուշ չի։ Դակավին մենք մեր ազգային իդեալների իմաստով շատ ծրագրեր ունենք կատարելու, և ես լավատես եմ այս իմաստով։ Արցախյան ազդակարան պայքարը կա, որ մենք պատմության հանիվը վերջապես կարողացանք հագարակը դարձնել առաջին տարիներով 2000 տարվա մեջ։ Եվ դի շարմագին կտասնել այդ անիվը այդ ուղության։ Անշուշտ մենք չվադերազմեցինք այսօրվա վիճակը դեսնելու համար, չվադերազմեցինք այսօրվա այս ամպարով, այս այլանդակ այլասերված վիճակի համար, այս մեր ժողովրդին ստրգացնելու, խելջացնելու վիճակի համար։ Սա մեր համար ցավ է, բայց ինչ ասեմ, միգուցե պիտի ասկան բանանան, որ մենք հետիք անենք, միգուցե։ Ժիլար Սեֆիլյանը վստահ է, մեր բոլոր անհաջողությունների պատճառը մեր ինքնությունից հեռանալն է, բարոյալըքվելը։ Վերջ-վերջո այն ես համարոտիկ է ասեմ, քաղաքապարախոսության առանցքը պետք է լինի բարոյականություն, և մեր բոլոր ծրագրերը պետք է ձնին բարոյականությունից։ Ես համարում եմ, որ մենք հայերս այս վիճակի ենք, այսպիսի խելոջուկ վիճակի ենք այսօր ոչ միայն Հայաստանում, աշխարհով մեկ, որովհետև մենք շատ հեռացել ենք մեր երկրից, իսկ մեր երկրը բարոյականությունն է եղել։ Ես սա հիմք գրավոր կամ բանավոր չեմ կարա հիմնավորեմ, ես դա գենետիկորեն զգում եմ, որ մենք հայերս գենետիկորեն մեր անցյալում, հազարամյակներ առաջ, մեր երկրը եղել է բարոյականությունը։ Մենք շեղվել ենք, դրա համար մենք այս վիճակին ենք։ Մենք այսօրվա մեր խերդությունը, այսօրվա մեր ժողովրդի ստրգությունը մենք վաստակում ենք, եկեք ուղենք մենք մեզ։ Ես մի բան կանշեշտեմ այս իմաստով, որ հայ առաջի անգամ իր երկրում, իր հողի վրա, ծառայում են պատրի պատրապան չեն, այդ չգիտեմ, եթե պատահել ասենց, իր հողի վրա ծուրվում է։ Ով է դեմ բարոյական լինելուն, ով է դեմ ազատագրված տարածքներն ու հայաթափված ջավախքը վերաբնակեցնելուն, ով է դեմ չծախվելուն և ընտրությունները չկեղծելուն, պատասխանը միանշանակ է, նրանք, ովքեր մեկուսացրեցին Ժիլեր Սեֆիլյանին։ Սեֆիլյանի ձերբակալությամբ մեկ անգամ ևս ապացուցվեց, որ Հայաստանում քրեական օրենսգրքի 301 հոդվածը ընդդիմադիր հայացքներ կրողների, այլախոհների համար է, և որևէ մեկն ապահովագրված չի այդ հոդվածից։ Շուշիի առանձնակի գումարտակի հրամանատարի ձերբակալությունը միանշանակ քաղաքական պատվեր է։ Այս կարծիքին է նաև անձամբ Ժիլեր Սեֆիլյանը։ Քաղաքական պատվերով սարքված գործ է։ Քաղաքական պատվեր միանշանակ արկա է։ Հայտնի զույգը դրա պատասխանատվությունը հավասարապես է կիսում։
Իշխանապողության անհրաժեշտության մասին ասել եմ միշտ։ Բռնությամբ կամ զենքով դա անել չեմ պատկերացնում։ Նախ, որովհետև դրա կարիքը չկա։ Ժողովուրդը այնքան է ատում այդ մի քանի անձերին, որ բավարար է մի քիչ կազմակերպել նրան եւ այս վարչախումբը կհեռանա։ Մյուս կողմից զենքը ներքին պայքարում արդյունավետ միջոց չէ։ Ոչ ոք չի կարող ծառայություններից թակուն այնքան սպառնազինություն կուտակել, որ կարողանա արջակատվել պետական կառույցի հետ։ Ես զենքից վախեցող չեմ, սակայն ինչ իմաստ ունի կազմակերպական կառույցը օրենքի կողմից հալածվելու ռիսկի ենթարկելը։ Ինչ վերաբերում է ելույթիս, ապա ասեմ, որ ուրիշների պես ես էլ ունեմ արտահայտվելու ազատություն և պատկս եմ համարում բարձրաձայն հայտարարելու իմ քաղաքական դիրքորոշումների մասին։ Եթե իշխանապողության կոչը հանցանք է, ապա այդ մեղադրանքով կարելի է դատել Հայաստանի բնակչության առնվազն կեսին։ Ազգային անվտանգության ծառայության մեկուսարանից հայտնում է Ժիրեր Սեֆիլյանը։ Այս պահին Ժիրեր Սեֆիլյանը դեռ ազգային անվտանգության ծառայության մեկուսարանում է և շարունակում է ցուցմունքներ չտալ նախաքանության մարմնին։ Ժիրեր Սեֆիլյանին և նրա մարտական ընկերոջը հայրենիք և պատիվ կուսակցության անդամ Վարդան Մախասյանի ձերբակալության պատճառներն ուսումնասիրող պատգամավորական խումբը 13 հարց է ուղղել Սեֆիլյանին։ Ձերբակալությունից հետո սա Սեֆիլյանից բացատրություններ ստանալու առաջին հնարավորությունն էր։ Բացի իշխանությունը զավթելու կոչերից, հայրենի իշխանությունները Սեֆիլյանին մեղադրում են նաև մարտական ատրճանակ կրելու մեջ, որնի դեպ հենց իրենք են պարգևատրել Սեֆիլյանին հայրենի ծառայությունների համար։ Մակարով տեսակի ատրճանակը պարգև է, որ ստացել եմ բանակի հրամանատարությունից։ Որպես սպա ես 1990 թվականից մշտապես ատրճանակ եմ կրել։ Համենայն դեպս ուրիշների պես առաստաղներին չեմ կրակել և մականունս էլ կրակեմ ժիրո չի եղել։ Ոչ էլ ցուցադրել եմ, որ զենք եմ կրում։ Պատգամավորների հարցերին պատասխանել է Սեֆիլյանը։ Անհեթեթ և անտրամաբանական են նաև նախաքանության մարմնի այն հայտարարությունները, թե Սեֆիլյանին ազատ արձակելու դեպքում նա կթաքնվի նախաքանության մարմնից կամ կհեռանա հայրենիքից։ Եթե նա հեռանալու մտադրություն ունենար, ապա կհեռանար վաղուց։ Սեֆիլյանի խափանման միջոցը կալանքը նման հիմնավորմամբ չփոխելը առնվազն անբարոյականություն է։ 24 տարեկան հասակում ինքնակամ Հայաստան եկող, Արցախյան պատերազմի հաղթանակում և նորանկախ Հայաստանի կանոնավոր բանակի ձևավորման գործում մեծ լումա ունեցող, բազմիցս Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստանալու դիմումներով իշխանությանը դիմաց հայը Հայաստանից փախչելու տեղ չունի։ Առավել ևս, որ նախապատրաստվող ձերբակալության մասին Սեֆիլյանին բազմիցս են նախազգուշացրել։ Զգուշացվել է և ոչ միայն վերջին օրը, մի քանի ժամ առաջ, այլ նաև դեկտեմբերի 4-ին։ Իմ ծանոթներից մեկը հատուկ հանդիպեց հետս, անունը չեմ ուզում տալ, և ասաց, որ ԱԱՑ-ն ուզում է ինձ ձերբակալել, որովհետև շատ ակտիվ եք։ Ձերբակալության օրը տեղեկացվել եմ Վանոյի Վահան Արոյանի կողմից, ձերբակալությունից մի քանի ժամ առաջ, երկու հեռախոսազանգով։ Հիմնավորումը եղել է ուզում են արտաքսել, երկու անձերն էլ ԱԱՑ-ում շատ ծանոթներ ունեն։ Սեֆիլյանի խնդրանքով չեն կանրադառնում հայրենիքին մատուցած նրա ծառայություններին ու սխրանքներին, սակայն չեն կարող չմեջբերել նրան ճանաչողներից մի քանիսի կարծիքները։ Առավել ևս, երբ մեր երկրում ամենաբարձր էշելոններում ազգային հերոսներին սկսել են ըստ ճաշակի դասակարգել։ Ժիրայրին չի կարելի ձերբակալել շինծու մեղադրանքներով, որովհետև ժիրայրը սիմվոլ է, ժիրայրը մամվել չի, և դա նրա անգնահատելի արժեքն է հայ իրականության մեջ։ Ժիրայրը մեր այն կրված տղերքից է, որ տարիների ընթացքում չի փոխանակել մարտի դաշտում իր բերած ծառայությունները երկրի նյութական բարեկեցության ու անձեռն մխելի սոցիալական կարգավիճակի հետ։ Դրանով ժիրայրը մնացել է իսկական հերոս, այսինքն նա հերոսության իր կարգավիճակը ապացուցել է նաև խաղաղ տարիների իր կյանքով։ Եթե վաղը իմ երեխան ինձ հարցնի, թե պապ, ուր է հերոսը, նա որ ոչ թե լեգենդներում է ապրում կամ զոհված, այլ նա ով հենց հիմա մեզ հետ է նույն երկրում, նույն քաղաքում, ես նրան ցույց կտամ Ժիրայր Սեֆիլյանին։ Եվ հանգիստ կլինեմ, որովհետև կիմանամ, որ իմ երեխայի համար հերոսը ոչ թե մի անկենդան աբստրակցիա է, այլ կենդանի իրականություն։ Ուրեմն և այս կյանքը ոչ թե հաստավիճ ջիփավոր խոզերի խրախճանք է միայն, այլև իդեալի իրական ներկայություն։ Ես կարող եմ բոլոր հարցերում ճիշտ հակառակ մտածել, քան Ժիրայրն է մտածում, բայց ես հանգիստ կապրեմ Հայաստանում, քանի գիտեմ Ժիրայրն ու ես նույն քաղաքում ենք, ու պատերազմի դեպքում Ժիրայրի հետևից գնացող մարդ կլինի։ Ժիրայր Սեֆիլյանի ձերբակալողները մեզ զրկել են անվտանգությունից, հավատից, մեր կողքին կենդանի հերոս ունենալու ապագայի մասին երազելու իրավունքից։